99% մեր հիվանդների ապակիված, առանց որևիցե առողջական խնդրի դուրս են գրվում եւ այցելությունների ընթացքում բարելավումը նաեւ նկատում պոլիկլինիկական ցանցում, ինչ վերաբերվում է դպրոցների դասերին, այդ հարցը առայժմ մշտադիտարկվում է, հաշվի առնելով որ մենք դեռևս մինչեւ ուրբաթ օրը գնայինք մեր ընդհանուր ցուցանիշները եւ առաջացան դեպքում նոր հանդես կգանք առաջարկով։ Պարոն նախարար, տեսեք, բավականին քննադատության ենթարկվեց, որ Tamiflu տեսակի դեղը շուկաներում, դեղատներում մասնավորապես բացակայում էր, հետո հայտնի դարձավ, որ այն ձեռքբերելու, ներկրելու մենաշնորհատրված էր մենակ Նատալի Ֆարմին, որը գիտենք, որ պատկանում է Սամվել Ալեքսանյանի ընտանիքին, ինչու վերդապայմանավորված կարգ։ Նախ, որևիցե մենաշնորհ, որևիցե մեկին տրված չի։ Երկրորդը, Tamiflu-ն եղել է միշտ հիվանդանոցային ցանցում, և պոլիկլինիկական ցանցում ամսի 13-ից ևս անվճար, իսկ հիվանդանոցային ցանցում եղել է միշտ անվճար, և որևիցե մեկ հիվանդ չկա, որ կարիքի ունեցա և չի ստացել։ Հունվարի 13-ից։ Այո, և եթե հարցը վերաբերում է դեղատնային ցանցում, դա կարող է բերել յուրաքանչյուր ներկրող, որը իր դեղատնային ցանցում կամ մեծածախ առևտրային գործնեության ընթացքում կարող է ներկրել և բերել վաճառել, առավելևս եթե տեսնում որ պահանջարկը կա։ Մենք պահանջարկը բավարարել ենք սոցիալական ծրագրի շրջանակներում և ապավել ենք անվճար։ Այս պահին ևս մենք ունենք համապատասխան պաշարները, ըստ անհրաժեշտության մենք կարող ենք դրամատրել։ Նախ արհեստական շնչառության ապարատի բարբերաբար տարբեր հիվանդներ կարող են միացվել և անջատվել։ Այս պահին, եթե խոսքը վերաբերվում է թոքաբորբերի շուրջ 7 հիվանդի մասին ենք մենք խոսում, և մեր մոտ 124 հղիներից այս պահին 94-ն են մնացել հսկողության ներքո, 1230 դեպքերից սուր շնչառական վարակներով, որոնք գրանցվել էին ամսի 18-ին, այս պահին 982-ս, երեխաների թիվը ևս նվազել է շուրջ 170-ով, 1066-ից նվազել է մինչև 890, որ ճշգրիտ տվերը ձեզ չասեմ, բայց մենք ունենք կտրուկ նվազում և բարելավումով առանց առողջության համար որևիցե խնդիրների մարդիկ դուրս են գրվում, իսկ մեծ ամասնությունը արդեն բուժումը ստանում է նաև պոլիկլինիկական ցանցում և կանչերի պարագայում։ Նաև նվազել է շտապօգնության կանչերը, առավելևս պայմանավորված սուր շնչառական հիվանդացությամբ։ Ես կարծում եմ, որ մենք որոշակի այդ բարելավումը արդեն կարող ենք համարել որպես օրինաչափություն։ Ինչ վերաբերում է տարեկան հիվանդացության թոքաբորբերով, իհարկե մենք յուրաքանչյուր տարի անկախ նրանից, թե պայմանավորված է դա առանձին գրիպի ենթատեսակներով, թե ոչ, մենք ունենում ենք ծանր թոքաբորբեր և նրանցից որոշ մասը վերակենդանացման բաժիններում են կարողանում բուժում ստանալ, իսկ նաև կան դեպքեր, որ թոքաբորբերից մահանում են։ Տարեկան այս պահին 18 դեպք է գրանցվել, մենք գնացել ենք շատ պարզ բյուրեղյա աշխատանքի ոճով և կարծում եմ, որ սա խիստ նպաստավոր է եղել, որ մարդկանց զգոնությունը բարձր լինի։ Ես կարծում եմ, որ այդ 99% ապակինման նա պետք է ոգևորի և ավելի լավատեսորեն դրամադրի մեր բնակչությանը, հաշվի առնելով որ վաղ դիմելիությունը կարողացանք ապահովել և ապակինումը ևս կարողացանք ապահովել։ Հիվանդանոցային ցանցում եղել է միշտ, այդպիսի խնդիր չենք ունեցել, պոլիկլինիկական ցանցում եղել է աշխատանքային օրերից սկսած, ամսի 13-ից սկսած, նաև պոլիկլինիկական հատվածում, երբ մենք արդեն խնդիր ունեինք հիվանդանոցային ցանցում կուտակումների և ներհիվանդանոցային վարակների, այդ պահից սկսած մենք այնտեղ նաև դրամադրել ենք։